Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ձեզ հարգելի ներկաներ, պարոն վարչապետ, մեր քննարկման թեման Հայաստանի ներքին և արտաքին անվտանգությունը և ձեր թույլտվությամբ սկսենք արտաքին մարտահրավերներից։ Եվ այսպես Հայաստանը փորձում է դիվերսիֆիկացնել իր անվտանգությունը, զինամթերք գնել աշխարհի տարբեր մայրաքաղաքների հետ գործակցությամբ, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք նույն պատկերը. Ադրբեջանը դուրս չի գալիս Հայաստանի օկուպացրած տարածքներից, խաղաղության պայմանագիրը մենք պատրաստ ենք ստորագրել, Ադրբեջանը կարծես ամեն ինչ անում է դա խափանելու համար, չի ստացվում արդյոք, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը այս առումով ձախողել է կամ գոնե բավարար ջանքեր չեն գործադրվում։ Շնորհակալ եմ նախ հրավերի և հնարավորության համար և ողջունում եմ գաղթաժողովի բոլոր մասնակիցներին։ Ընդհանրապես կարծում եմ մեր պատկերացումները և ձեր հարցի մեջ էլ թերևս ես դա տեսա, գուցե դա հատուկ է մեզ կամ գուցե ոչ միայն մեզ, շատ կարճաժամկետ են, այսինքն դա այդ երևույթը ես ինքս ինձ վրա էլ զգում եմ, որ երբ որ մենք երևույթների մասին խոսում քննարկում ենք, մենք սովոր ենք դիտարկել այս պահը 10 րոպե առաջ, 15 րոպե հետո։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես մենք որպես սոցիալ հոգեբանություն պետք է պրոցեսները դիտարկենք ավելի լայն և երկար ժամանակահատվածում, և ձեր հարցի մեջ տեսեք կան ձևակերպումներ, որոնք ես համարում եմ յուրաքանչյուրը իրավունք ունի դա օգտագործել քաղաքական, հանրային, վերլուծական մակարդակում, բայց եթե մենք ուզում ենք հարցի էությունը և նրբությունները տեսնել և դիտարկել, պետք է արձանագրենք հետևյալը, ինչ է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում և նրա շուրջ, տեղի է ունեցել հետևյալը, որ անվտանգային ճարտարապետությունը, որը մենք որդեգրել ենք, ցույց է տվել իր անարդյունավետությունը, բայց նաև մենք սովորաբար այս հարցը դիտարկելիս ունենք էլի ընկալման երկու բևեր, առաջին բևերը զենք, զինամթերք, բանակ և այլն, երկրորդ բևերը արտաքին միջավայր, միջազգային հանրություն, բարեկամներ, դաշնակիցներ և այլն և այսպես շահունակ։ Ես ուզում եմ մենք պատկերներին նայենք մեր իսկ դիրքից և մեր իսկ տեսանկյունից։ Եվ որ ես ասում եմ, որ մեր անվտանգային ճարտարապետությունը ըստ էության ցույց է տվել իր արդյունավետությունը, նկատի ունեմ առաջին հերթին մեզ, որովհետև մենք պետք է հասկանանք, իմիջիայլոց էդ էլ եմ ուզում ասել, որ ես շատ հաճախ եմ հղում անում, որ աղքատությունն է մեր մտքում, պրոբլեմներն են մեր մտքում, լուծումներն են մեր մտքում, և անվտանգություններ նախ մեր մտքից պետք է սկսվի, և վտանգներն են մեր մտքից պետք է գեներացվել, որովհետև այս կարգի քննարկումները շատ կարևոր և էական են, եթե մենք դիտարկենք մեր անելիքը, այն ինչ որ մենք արել ենք և այն ինչ որ մենք չենք արել, և դրանից հետո միայն դիտարկենք ավելի լայն համատեքստում։ Հիմա ինչ նկատի ունեմ, տեսեք, որն է եղել անվտանգության մեր ճարտարապետությունը և ընկալումը։ Մեր ընկալումը եղել է այն, որ մենք մեր տարածաշրջանում կարող ենք կոնֆլիկտներ ունենալ բոլոր հնարավոր ուղություններով, փակ սահմաններով, լարված հարաբերություններով, և մենք կունենանք հեռու կամ ոչ ենքան հեռու դաշնակիցներ, բարեկամներ, ովքեր մեր մեջքին կկանգնեն, և մենք մեր տարածաշրջանում ինչ տոնայնությամբ, երբ ինչպես ուզենք խոսենք, մեր մտքով չի անցել կամ անցել է, մենք դրա մասին չենք բարձրաձայնել, որ դաշնակիցը դաշնակից, բարեկամը բարեկամ, ընդ որում շատ մեծ շեշտադրում դնելով Սփյուռքի վրա, հայահոց համայնքներ ունեցող երկրների վրա, որ նրանք ահա բոլորը մեր մեջքին կկանգնեն, և մենք կարող ենք մեր տարածաշրջանում, այսպես ասած, մեր տեսլականները առաջ մղել, բայց մեր մտքով չի անցել, որ երկրների յուրաքանչյուրը ունի իր շահը, և այդ շահերի համատեքստում, եթե հայկական գործոնը տեղ ունի, յուրաքանչյուր երկրի և արտաքին և ներքին քաղաքականության մեջ, այդ տեղը ոչ առաջնային է, ոչ երկրորդային, ոչ երրորդային, ոչ չորրորդային և ոչ էլ հինգերորդային։ Եվ մենք մեր մտքով չի անցել, որ այս
ճարտարապետության մեջ կա կոնստրուկցիոն սխալ։ Այդ երկրները իրենց շահերի բերումով ինչպես կսկսեն կվարվեն առաջին հերթին մեզ հետ, երրորդ երկրների հետ իրենց հարաբերությունները պարզելու համար։ Ես ինչու եմ այս ամեն ինչը ասում։ Ես կարծում եմ, որ երբ որ մենք խոսում ենք անվտանգության մասին, պետք է առաջին հերթին խոսենք ոչ թե զենքի, զինամթերքի, որը ակնհայտորեն շատ կարևոր է, այլ մեր միջավայրում ապրելու մեր կանոնների մասին։ Եվ սա այն է, ինչի վրա ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել։ Աշխարհում չկա երկիր և չկա ռազմական բլոկ, որը ի վիճակի է ապահովել անվտանգություն Հայաստանի Հանրապետության համար։ Հայաստանի Հանրապետության համար անվտանգություն ի վիճակի է ապահովել Հայաստանի Հանրապետությունը իր տարածաշրջանում խաղաղություն ապահովելու պարագայում, որովհետև եթե մենք խոսում ենք անվտանգության երաշխիքների մասին, անվտանգության միայն մի երաշխիք կա, խաղաղությունը, ուրիշ ոչ մի երաշխիք չկա։ Եվ մեր կառավարության քաղաքականությունն է ստեղծել այդ երաշխիքը, հասկանալով, թե ինչքան է դա դժվար։ Հաջորդը, զենք զինամթերքի սպառազինության ձեռքբերման վերաբերյալ, դա շատ քննարկվում, երբեմն նույնիսկ շահարկվում է։ Այո, Հայաստանի Հանրապետությունը սկսել է բանակի և զինված ուժերի բարեփոխումներ, և սա նաև Ադրբեջանում է մասնավորապես քննարկվում, որ Հայաստանի կողմից զենք զինամթերքի ձեռքբերումը նշանակում է, որ Հայաստանը չի ուզում խաղաղություն, ագրեսիվ նպատակներ ունի։ Ես նախ ուզում եմ ասել, որ ՄԱԿ-ի կանոնադրությունը, եթե չեմ սխալվում, 51-րդ հոդվածը, յուրաքանչյուր երկրին իր ինքնապաշտպանության համար անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու հնարավորություն է տալիս։ Եվ ես էլի ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է տարածաշրջանի բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը, որևէ երկրից չունի տարածքային պահանջներ։ Այո, մենք ունենք օկուպացված տարածքներ, շուրջ ավելի քան 240 կմ, բայց ես ուզում եմ ասել նաև, որ Հայաստանի կառավարությունը ռազմական ճանապարհով այդ տարածքները վերադարձնելու խնդիր չի դնում։ Ինչու՞, որովհետև կարծում ենք, որ մասնավորապես վերջերս Ադրբեջանի հետ ստորագրված կանոնակարգը սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի վերաբերյալ հնարավորություն է տալիս և հավանական է դարձնում, որ մենք բանակցային եղանակով սահմանազատման գործընթացում կկարողանանք մեր այդ խնդիրը լուծել։ Վերադառնալով անվտանգության կոնտեքստին, ուզում եմ ասել, որ իմ ընկալումը անվտանգության և մեր կառավարության ընկալումը էականորեն կապված է հայեցակարգային մի հարցի հետ, թե ինչի համար է և ինչ գործառույթ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Yes. Ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը։ Կա երկու տարբերակ, և մեր իրականության մեջ սոցիալ հոգեբանական մակարդակում կարծում եմ ընդհանուր ընկալումը առնվազն մինչև վերջերս եղել է հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունը գործիք է կամ ֆորպոստ է կամ հենարան է, որպեսզի մենք ավելի մեծ երկիր, ավելի մեծ հայրենիք ունենանք, ընդհուպ, որ մեր պատմական արդարություն հաստատենք, պատմական, չգիտեմ, վրեժ լուծենք, եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ կա երկրորդ հայեցակարգը, որի իմաստը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետությունը սեփական քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու գործիք է միջազգայինորեն իր ճանաչված միջազգային տարածքում